Share. Present. Քիչ մտանդաղություն կա, բայց հուսամ ամեն մարդ կտեսնա։ Հա, օքե, ամեն մարդ կտեսնա։ Նախ բարի եկաք մեր առաջի անգամվա Zoom ուղիղ live սուրքերոց ուսուցումը ասեմ կամ հոգևոր լսարան ասեմ, բանը որ մշտապես կնեինք, երբ որ եկեղեցի դուրները բաց էր, բայց քանի որ շատերուս կյանքը փոխվեցավ, փորձենք Աստծո նաև Աստծո խոսքը ուսումնասիրել, աղոթել միասին, որովհետև ամեն բան կրնան կոցել, բայց Աստծո խոսքը երբեք չի կոցվի։ Ուրեմն նախ եւ առաջ բզդիկ աղոթում ենք եւ վերջը գխոսենք արդեն նյութի մասին։ Մեր դուն ուր որ ենք, միասնաբար մեկ հատ հայր մեր ենք, որ եվ որ թվեր ոգույն սրպո ամեն հայր մեր, որ երգինս է Սուրբ Եղիցի անունքո, Եղեսի արքայությունքո, Եղիցի ինգամքո, որբես երգինս եւ եկվի, սաց մեր հանաբազոր, տուր մեզ այսօր եւ թող մեզ սպարդիս մեր, որբես եւ մենք թողունք մերո սպարդափանած եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեզի քարքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Իմաստություն Հոր Իսուս, տուր մեզ իմաստություն, բարին խորել, խոսել եւ գործել առաջիք ու ամենայն ժամ, իչար խորհրդոց, իբանից եւ ի գործոց փրկե մեզ եւ օրմյա քո արածոց եւ մեզ սպասմամեղացես, ամեն։ Ուրեմն եթե մարդիկ կան, որ գուզեն գրեն ուրդեղ են գմիանան մեզի, մեկ կողմենալ Facebook-ը ես բացած եմ, կրնան բարև եւ այլն գուզեն ասեն, գտեսնամ, օքեյ, ունինք Ռիտան, Աստղիկը, Սուզանը, Մինասը, Շուշիկը, բարի եկացի, այո, շատ ուրախ եմ, Սիրանն ալ հոսե, Հասմիկ Ստղճանն ալ հոսե, որ միշտ ներկա գլլային, հիմա քիչ մը դարօրինակից է, որ միայն ես կխոսի, մեկումը չեմ լսեր, բայց հուսամ դուք ամենքդ կլսեք ինձ։ Ուրեմն այսօրվա նյութը, սիրելիներ, ինչի մասին էր Սուրբ Ծնունդը։ Շատերդ բիդիսեք Տեր Հայրի օրը լավ չաշխատիր, Սուրբ Ծնունդը 2-3 շաբաթ է առաջ էր, բայց անանք չէ, որովհետև նախ Բեթլեհեմ 2 օր առաջ տոնեցին, ամսու 19-ին, բայց քանի որ ես հանդարտ օրերում, չնայած ստիպված հանդարտ օրերում չենք, կուզենք երբեմն անդրադառնալ, թե այդ դոները, որ մեր եկեղեցի մեզի տված է կամ մեզի փոխանցված է, ինչպես մենք կհասկնանք եւ ինչ են իմաստը այդ ամենի, որովհետեւ երբեմն անչափ աղմուկ կլա դորերուն, որ մենք ալ եկեղեցին պարզապես փամ մնենք երթանք, վերջը գհավաքվենք ուտելու։ Սա անոր համար գուզեմ խոսիլ Սուրբ Ծնունդի մասին։ Մենք Ամերիկայի մեջ կամ Կանադայի մեջ ասպարակային հայը լալով մեծ բախտավորություն ունենք, որովհետև Սուրբ Ծնունդը կոնե 2 անգամ կտոնենք, այսինքն առաջինը Քրիսմասն է, որ տեղական օրենքով կամ կաթոլիկ կալենդարով այսպես ասած, որ Սուրբ Ծնունդ կտոնենք, նորեն կհավաքվենք, ուրախանանք, Քրիսմաս կսենք, նվերներ կտանք իրարու եւ այլն։ Եվ նաև հայկական Սուրբ Ծնունդը, որ ամեն մարդ արդեն մորցած է, ծառերին հանած են, դուների լույսերը հանած են, եւ ամեն մարդ գործի կացեր է, բայց մենք հայերս կսիրենք, չէ, ամեն բան շատ աղավորը լա, կովկովի գուկանք նորեն խորհուրդ մեզ երգենք, կողջունենք իրարու, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, ոշնյալ է հայտնությունը գսենք Քրիստոսի։ So, հետևյալ մեծ տարբերությունը կա երկուքի մեջ, ոչ թե դոնի, դոնը նույնն է տարբեր թվականներով, բայց առաջինի մեջ շատ թաշղալակ է, այսպես ասած, առևտուրի հոգեբանություն կա, ով ինչ նվեր պիտի առնե, հասավ, Ամազոնը ղրգեցինք, չղրգեցինք, ինչ կլա գոր, չի հասնի գոր, ամեն ինչի մեջ Քրիստոս կմոռացվի գոր, արդեն
այս մարքեթինգի աշխարհը, որի մեջ որ գաբրի ինքը առևտուրի հոգեբանությունը չի ալ ցկել որ Քրիստոսի մասին խոսիս, կամ լույսեր կտեսնաս, կամ Գաղան Բաբայի նկար կտեսնաս, կամ բիքսել կտեսնաս, բոքսինգ դե կտեսնաս, ամեն ինչ առնելու եւ սպառելու մասին գլա։ Եվ հետաքրական բանը կարդացի, կգարձենք որ 2020 թվականը, որ համաճարակի պանդեմիկի դարի մնել, մարդիկ քիչ նվեր բիտքնեին, կամ իրարու այցելել արգելված է, բայց ուսումնասիրությունը գսե որ 2020 թվականի Christmas-ին միայն Ամերիկայի մեջ 750 բիլիոնի holiday gifts ասանք էր դոնական օրերու նվերներ, մարդիկ որ իրարու պատրաստված են քնելու կամ պատրաստած են որ պիտի ծախսեն, այսինքն ոչ չափ մարդ մինակցեր է ավելի շատ դրամ կծախսեն։ Եվ նորին հետաքրական ուսումնասիրություն ա լրաց են, որ Ամերիկայի մեջ մարդոց հարցուցած են, այսինքն այս տոները, որ գդոնեք ինչի մասին են։ Եվ գսե, որ 19 հոգի գդոնե Քրիսմասը, սուբձնունդը գդոնե, ոյվ է ձևով, 89% իրարու նվեր գպոխանցեն։ Այսինքն 89% համար ադիգա զուտ իրարու նվեր փոխանցելու մասին է, 86% կհավաքվին ընթրիքի, ընտանիքները քովքովի գուկան, 80% ձար գտնեն, տունաձար գտնեն, առանց անդրադառնալու իմաստին չէ, բայց հոլիդեի մաս կգազմե, 77% դուները կզարդարեն, և հետաքրական բանը, որ գսե, 67%, ասա ամեն ինչի մեջ, 67% մարդիկ գսեն, որ ինչ որ գնեն Քրիսմսի ադեն, կապ չունի Քրիստոսի ծնունդի հետ։ Պարզապես տոն մնե, որ լուսավորություն և նվեր բաժնել կա, Քրիստոսի ծնունդի հետ կապ չունի։ Եվ եթե մենք կգարձենք, որ ասոնք մարդիկ են զասված չեն ճանչնա հեթանոսներ են, բայց մենք ալ մեջն ենք, մեր վրա ալ գարտի։ Եվ եթե իրական հայ ենք, մենք հոս ենք, բզդիկները դունն են Քրիսմսի ադեն 25-26, մենք կհավաքվինք, նորեն կդոնենք, և նույնը ամսու 5-ին, 6-ին կհավաքվինք, թո երբեմն աս ամեն ինչը կդառնա ընտանիքներու մասին, նվեր դալու մասին, և Քրիստոս կբացակայի աս ամեն ինչի մեջ։ Թո ոչ թե կեշպան գնենք, այլ պարզապես Քրիստոս ամեն ձևով կբացակայի։ Չենք խոսի Քրիստոսի մասին, իր իրաց գործելու մասին, ով է Քրիստոս, և այլն, և այլն։ Դեմ այսօր պիտի նայինք քանի մը հարց, 3 հարցի պիտի պատասխանենք, որ ինչու բացառիկ է դոնել այս տունը, how relevant it is, ինչու գդոնենք ընդհանրապես, պետք է դոնենք, պիտի նայինք պատճառը և պիտի նայինք արդյունքը ինչ է Քրիստոսի մարդացման։ Առաջինը նայինք ինչու գդոնենք Սուրբ ծնունդը, որովհետև այդ օրը մեծ մեծ դոն է մարդոցս համար, բայց եւ այնպես այդ օրը, այսինքն մի քիչ առաջ քացինք, որովհետև Աստված այդ օրը աշխարհ գուկա, ուրեմն մեծ Աստված իր բարձունքներեն գիճնա մարդոցս պես մանուկ դառնալու։ Արդյոք Facebook-ի վրա գերեվի սլայդը, օքե, հիմա փոխվեցավ, հիմա փոխվեցավ, ուրեմն ինչու կարևոր է, որտեվ մեծ Աստված աշխարհը գայցել է։ Հիմա գիտեք 90-ականներու վեջ ֆիլմը գար, այդ Will Smith-ը Սևամոր դերասանը, երիտասարդները գիշեն Independence Day, այդ այլ մորորագայինները, էլիանները, որ աշխարհ գուքան, գիշեք ամբողջ քաղաքը, Վաշինգտոնը կկոչվի ասանք, մարդիկ կսարսափին, որտեվ օդար երկրացի մեկը կուտա, օդոր մորորագին, ադկի մեծ Քրիստոս այս անգամ աշխարհ գուքա, երկինքի և երկրի արարիչը, որը բարերով ստեղծեց ամեն ինչ և ձեռքերով ստեղծեց մարդը, և արարիքը աշխարհ գուկա մեզի պես դառնալու, այսինքն գուկա գքալ է, կուդե, գքնանա, գաշխալի, որպեսզի մեզի հետ հարաբերի։ Եվ հոս կարևոր է գիտնալ, որ Սուրբ ծնունդը ոչ թե Քրիստոսի երկրավոր ներողություն, երկնային ծնունդի մասն է, որտեղ Քրիստոս ժամանակներեն առաջ ստեղծված է
ներողություն, ձնաձե աստուծմե, ծնունդի օրը գսենք հավատամքի մեջ, եւ սուբձննթյան օրը, որ մենք գսենք, այդ օրն է, որ Քրիստոս աշխարհ գուկա եւ գծնի Սուրբ Հույս Մայրամեն։ Եվ Բողոս Առաքյալ հետեւյալը գսե Գողոսացիներուն ուղված թուղթին մեջ, որ Քրիստոս ինք դեսաների պատկերն է ան երևույթ Աստուծո, հորը որդին, ձնած համայն ստեղծվածներեն առաջ։ Այսինքն փամը չգա, որ իր մեջ առաջ գոյություն ունեցել, այսինքն երբ փառը չի գար, ժամանակ փառը չի գար, մենք մարդիկս գոյություն չունենք։ Անոր ձեռքով եւ անոր համարը ստեղծվեցավ ամեն բան։ Քրիստոսի ձեռքերով եւ Քրիստոսի համար ստեղծվեցավ ամեն բան։ Առարչությունը, տեսանելի եւ անտեսանելի, ինչ որ գիտենք, ինչի մասին որ լսած ենք, ստեղծված է Քրիստոսի ձեռքով եւ իր համար։ Եվ ամենեն մեծ կարեւորությունն այսօր մեջ, որ այդ մեծ արարիչը կուկա մանուկ դառնա, աննկատելի մանուկ, մեկը չի նկատեր, անգամ դեղ գպնդրե, որ ձնի, դեղ չի գա։ Աստվածամայրը, երբ որ երթա Բեթլեհեմ, կիլոմետրերով երթան, եւ չմոռնանք, մենք այսօր երթալը GPS-ներով, օթոններով, AC-ներով զորացած օթոններ ունենք, այնադեն ավանագի վրա բիդնստեին երթային, հղիգիները գիտեն ադիգա ինչ սերը դեղմը երթալ օթոյով, բայց չեն գիտեն ինչ սերը իշու վրա մնստին, եւ հոնալ դեղ չի գտնալ։ Եւ այս ամենի ինչի մեջ երևակայցեք, երբ որ Աստվածամայրը, Քրիստոսի Մայրը կհամփուրե բզդի դեմքը, Աստուծո դեմքն է կհամփուրե, այդ մեծ մեծ առաջի դեմքն է, որ ինքը կհամփուրե որպես Մայր, այդ մանուկի, աննկատ մանուկի, որը խոնարհությամբ գծել է։ Եվ երբեմն շատ ծյուրին ասի գառնենք որպես պատմություն, շատ լսած ենք այսօր մասին, բայց մենք գիշերը մեր երազնիս մեջ զաստված տեսնանք կամ հրեշտակ տեսնանք, գխառնենք իրար ու սիենենք, բանանք, մարդոս գսենք, բացածի ասինչ եղավ, ասինչ եղավ, բայց հիմա գտեսնանք, որ բզդիկը գուկա խոնարհությամբ գծնի, եւ երբեմն շատ աննկատ կանցնենք, ասենք չենք նկատել կամ չենք առաջացած ինչ ալի բան։ Եվ հարց կրնա առաջանալ, ինչու Աստված մարդ դարձավ, աշխարհ եկավ եւ ոչ հրեշտակ, որովհետեւ արարիչը ամեն ձև գրնար երևի, հա, գրնար հրեշտակ գրգել, հրեշտակապետ գրգել, բայց ինքը ուզեց, որ ինքը մարդ դառնա։ Շատ կարեւոր է, եթե մեգումը պիտի հասկնաս, մեգումը հետ գուզես հարաբերիլ իր մակարդակին, պետք է իրեն նմանիս, որովհետև միջև չնմանիս իրեն, չի չնաս իր մակարդակին, չես կնար հասկնալ։ Գիտեք, երկրները, երբ որ հետախոզություն գնեն, լրտես կղրգեն, սպայ կղրգեն ուրիշ երկրի, չէ՞, ասենք ինչպես, ասենք ռուսները լրտես կղրգեն Ամերիկա, որը ամերիկացի պես կհակվի, ամերիկացի պես կուտե, ամերիկացի բաներ գնե, բայց ինքը լրտես է, ուրիշ երկրի համար է։ Ասպարակային Քրիստոս լավ նպատակով աշխարհ եկած է, մեզի հարաբերելու, մեզի հասկանալու, որ մենք ալ գրնանք իրեն ճանչնալ, այսինքն որ մեր մեջը լա, չլա որ վերեն, որտեղ վերեն ալ գրնարս էր, որ ինչ է, կյանքենիդ վիճակը լավ չէ, նշաններ գրնարել են, բայց մարդ դարձավ, խոնարհաբար եկավ, մոտեցավ մեզի, որ ամեն բարականերու միջով որ գանցնի, չսենք, որ Աստված մեզի չի հասկանար։ Եվ Բողոս Առաքյալ Դիմոթեոսի առաջին նամակի մեջ հետևյալը գսե. «Մեկ Աստված կա միայն, եւ Աստուծո եւ մարդկանց միջեւ միակ միջնորդն է Քրիստոս Հիսուս մարդը»։ Այսինքն Հիսուս Քրիստոս, որ մարդ դարձած է մեզի համար եւ եկած է մեր մեջը շրջելու։ Հինադեն, երբ որ եկեղեցին նոր կկազմավորվեր, առաջի 3-4 տարերը, մեծ ժողովներ գլային, որպեսի Քրիստոսի աստվածությունը սահմանեին որպես ֆորմուլա, ու դե մարդիկ գսկային, որ գսեին Քրիստոս աստված չէ, Քրիստոս ծնունդ չէ, եւ
ժողովները եղան հավատքի սահմանները կծվեցան ասելով որ Քրիստոս Աստված է եւ գադարյալ մարդ է եւ մենք այսօր երբեմն գմորնանք որ Աստված իսկապես մարդ դարձած է ամեն ինչով ինչպես որ մենք ենք մեր դգարություններով մեկ տարբերությամբ որ քանի որ Աստված եւ մարդը ինքը մեղ չի գտնանելի վրա մեղքը իր յանքի մեջ գոյություն չունի այսինքն մեզի պես գծնի մորեն մեզի պես կմեծնա փորձություններու գենթարկվի ինա գգրլա լքված շատ ավենա ծնունդեն ի վեր գուզեն խեղճինը սպանել այսինքն հալածանքի ուրիշ բան չենք տեսնալ ամբողջ պատմությունը գծնի հերովդես գուզեմ անուկները սպանել Երբ որ քարոզության գուկա հрьяաները ամեն անգամ հատկապես Հովանես Հավետարանի իշխիշը ծերմը գտնրեին որ Քրիստոսի սպանեն կհուսադի երբեմն հա չմոռնան Գեցեմանի այգի մեջ երբ որ գմնա կհուսադի ինքը մինագրելալով կդխրի գփարգանա ամեն բարակայի մեջ կմտնա ինքը որ մարդիկս երբեք չսենք որ աս իրավիճակին Աստված ինձ չի հասկնար հիմա հատկապես այսօր չէ մենք այսօր դուներու մեջ կապված ենք ժամը 8-ը շատերը կքանդարին որ արդեն ամեն դեղ կոց է հիմա դունը մնացել ենք մինագնից ստանրացած աստված ասալ կհասկնա ասալ մեզի համար ինքը ծրագիր ունի փամ ունի ենելիկ եւ գուզե որ անդրադառնանք մենք մեր ցանկին ընդհանրապես այդ ցանկին որ տված ենք մեզին նվեր որտեվ չմոռնանք տարիներ առաջ այս օրերուս կամ այս սուբդենենցիան շրջանին ծերնարգի վրա մարդ ժամանակ չուներ ինքը իր համար եւ շատ բաներ գներ անելու սիրուն ոչ թե ի սրդե այլ անելու սիրուն նվեր գուդայր որտեղ նվերը ստացա այդ եկեղեցիք երթա որտեղ ամեն մարդ եկեղեցիք երթա բայց այդ հարաբերությունը մարդ աստված կամ այդ նվերը ցանկը որ աստված մեզի տված է երբեմն չենք հասկանար եւ այսօր արի որ շատերը ստունի մեջ են կամ մինակ են կամ անորոշ վիճակներում մեջ են ցանկերնի սկսպառնա հիշենք որ աստված նույն այդ վիճակներու միջով անցած է Ինչու Հիսուս գուկա աշխարհ։ Բաճառը, եթե մեկ պզդիկ նախադարությամբ գրնանք ասել, բաճառը իմ բարիքիս համար է։ Եթե գարցնենք իր քալը օգուտ մունի, գիտնանք որ այո, իմ եւ քու բարիքիդ համար է։ Որովհետեւ ոչ թե ցանձրացել էր ուրիշ բանչուները դեր ուրս բաղելու բանչուներ, այլ գուկա որտեվ գիտե որ մարդիկս որչապ պետք ունին իրեն ինչպես ես որ արդու գարտնան զավակներս գիտեմ որ առաջի բանը որ ջաշի պետք ունին իրին ախաջաշն են ես չեմ սпасել իրենք արտնացներ ինձի ես գիճնամ որ գիտեմ որ անոթի են իրենց բարիքի համար իրենց համար գարտնան նույն ձևով աստված գիճնա մեզի հետ Եթե չկար Քրիստոս, ասանք մտածենք, եթե մարդ չդառնար մեր յանքի մեջ, մենք նախ չենք ճանաչնար իրեն։ Նախ չենք գիտնար ինքը ով է, ինչի գնամանի, որու գնամանի, հա։ Ինչու գնե, ինչ որ գնե, ինչպես կհարաբերի աղքատի հետ, հարուստի հետ, նեղության մեջ գտնվողի մեջ, ինչպես կմտածե, ինչ կա իր սրտի մեջ։ Այսինքն չենք գրնար երբեք հարաբերիլ իր հետ, որտեղ մեր մարդկային յանքի մեջ էլ չէ, հարաբերություններ կան, որ միջև չմոդենանք մեգումը, խոսակցություն, բարեկամություն, ընկերություն, չենք սկսի իրար վստահել, որտեղ իր գիտնաս մարդը տարբեր վիճակների մեջ ինչպես կբահե իրեն, ինչպես կարաթարնա, ինչպես կարաթարցնե։ Նույն ձևով Քրիստոս ինքն է, որ գուքա, որ մենք իրեն ճանչնանք, մենք իր ողորմած մարդասերը լալը հասկնանք եւ ընդունինք մեր յանքի մեջ երկրորդ պատճառը որ գուկա մեր օգտին մենք ճանչնանք իրեն եւ երկրորդ պատճառը որ մենք ինչ տեսակ պիտի լինանք ինչ ձևով պիտի ապրենք ինչ ձևով պիտի քալենք մեր յանքի մեջ այսինքն նաեւ իր ներգայությամբ ինքը մեզի գսորվեցնե թե ինչպես պիտի քալենք այս կյանքի մեջ ինչ է նպատակը այս կյանքի եւ իր օրինակով գսորվեցնե մեզի ինչպես Հովանես առաքյալը գսե
ես եկա, այսինքն Քրիստոս սկսեց, ես եկա, որպեսզի գյանք ունենան, մարդիկ գյանք ունենան, լեւ լեցուն գյանք ունենան. Ես եկա, որպեսզի գյանք ունենան եւ լեցուն գյանք ունենան. Գուկա ինքը ցցնելու այս կյանքը մեր ինչի գնմանի, կամ ինչի պիտի նմանի, որովհետև այսօր մեզի շատ բաներ գխափեն, չէ՞։ Կյանքը շատերուս համար հաջույք է, որ չափ հաջույք կրնաս ըրե, կարևոր չէ ինչ մեղքերու, ինչ գործերու մեջ ես, օրը պիտի մեռնես, քանի երիտասարդ ես, քանի ձեռքը դարիդ կա, վայելե, հա, կամ հաջողություն գսենք, մենք հաջողը լանք, դրամ շահին, բայց հանուն ինչի եւ ինչի համար եւ ադոր դիմաց ինչ կվճարենք, արոն չեն կարա դրա, որովհետեւ աշխարհը մեզի ամբողջ կդարձնե սպարող, consumeristic ամեն ձևով, որովհետեւ թերևս որոշ մարդոց ադից հեռնդու է, որ մենք անան կլանք, բայց Քրիստոս գուկա գսե, որ գուզեն, որ լեցուն կյանք ունենանք, այսինքն լեցուն ուրախությամբ, լեցուն խաղաղությամբ, լեցուն սիրով, ներողամդությամբ եւ իրարու ընդունելով։ Եվ ինքը Ադամեն ինչը նաեւ մշտապես կլեցնե իր օրինակով եւ իր ներգրավությամբ։ Շատերուս կյանքս առատ կյանքին չի նման իր, որ Աստված գխոստանա։ Նա հաշվի չառնենք աս համաճարակի օրերը, բայց այն օրերը, որ ամեն մարդ կոնե դուրսը կորձի դերթար, դերհայտ կգանգադեին ինձ իսերով, որ ժամանակ չունինք, միայն շաբաթավերջը, բզդիկներ եւ այլն եւ այլն, այսինքն ամեն շաբաթը աշխատեին եւ մյուս օրերն ալ ծախսեին այդ դրամը, որ աշխատած են, շատ-շատ գիրագի մեկադալ եկեղեցիկ ու կային, որոնա որը լար, որ դոննալը լար եւ նորեն կվերադառնային նոր կյանքին, այսինքն կարծես ոչ մի ձեւով իրենց կյանքը չեր փոխվի, միայն ներողություն, ամեն մարդ կհասներ իր բիլերը վճարելու եւ ոչ մեկ առադություն, այսինքն քոյություն ունեինք, բայց կյանք չունեինք։ Եվ հիմա որ այս ժամանակ ունենք մենք, հա, շատերս տուն ենք, շատերս ժամանակ ունենք, շատերս չենք աշխատի, դրամ կստանանք հոս Կանադայի մեջ, եւ ի՞նչ ձեւով փոխած եմ, փոխված եմ իր կյանքը, հա, որովհետեւ գրնամ ես տունը լալ, նույն ձևով ժամանակս վատնել Netflix-ներու, YouTube-ներու, ով ինչ կերավ, ուր գնաց, ասպաներու վրա, եւ երբեք չհարադառնա, որ դերացիս 3 ողջ էր այսօր մահացավ, ինչի մասին է կյանքը։ Բարեկամս, որ լուր ունեի, Լիբանան է, Հայաստանը, ուր որ է, այսօր չի գա, կյանքի իմաստը ի՞նչ է, մեկ հատ ես ինձ-ինքիս քննեմ, ով է կյանքի աղբյուրը, թե Աստվածը, նաեւ Աստված ինչ կսե, ինչ տեսակ կյանք կուզեմ, գուզե որ ունենամ։ Քրիստոս ադատ գսե, որ ես կուզեմ, որ առատ կյանք ունենանք, եւ առատությունը իր ներգայությամբ գտնա։ Եվ երրորդը պատճառը, որ Քրիստոս գուկա եւ գսորվինք, ուրեմն գուկա մեր փոխարեն դուգանք վճարելու։ Դուգանքը սեր է penalty-ն, a ticket-ը, okay, իմ մեղքերուս համար գուկա Քրիստոս մարդ կդառնա, խաչվի, գմահանա, հարություն գառնե, որպեսի երկինք երթացող ջամփան ինձի համար բաց լինա։ Այսի շատ կարևոր է գտնել աս ասպարական, որովհետև նայեցեք, Հովանես ավետարանիչը առաջին իր նամակի մեջ գսե, որ Քրիստոս աշխարհ եկավ մեր մեղքերը չնչելու համար։ Քրիստոս աշխարհ եկավ մեր մեղքերը չնչելու համար, այսինքն բարձ օրինակ առնենք, օրենք մը խախտենք, տիկետ կվճարենք, դուգանք կուտանք, ելիր մայրուղի, հայվեի վրա եթե քշես 150-ով, 100 գրված է, ոստիկանը կկանգնեցնի քեզի եւ դուգանք կուտա քեզի, պիտի վճարես։ Այսօր, հիմա Քեբեկի մեջ, ժամը 8-ը անցենք, հիմա ելնաս դուրս, հա, միայն եթե շունիկ ունենաս 1 կիլոմետր գրնաս, ասես չեմ հասկանալ, մարդիկ միջև 7-ը չեն գրնա շունիկ անեն, 8-ն հետո պիտի անեն, ասածես որ խախտես աս ժամին դուրս ելնալու օրենքը, պիտի վճարես Քեբեկի կառավարությանը։ Եվ նույնն է Աստծո բարակային, Աստված մարդոսը ստեղծեց շատ դյուրին ձևով, բացադրեց օրենքը,
ասելու, որ ունի կազադություն, սկիզմեն ձեզի գրսեմ ունի կազադություն, ասոնք են օրենքները, իթե օրենքը խախտես, այսինքն մեղ կործես, իմ ներկայության ես հեռանաս, պիտի մեռնես, որտև չմորնանք, Ադամ Եվա, թերախտ, եվ որ միշտ կբադմես ու գիրքը մեզի, թերախտը միայն այդ վայրը չեր, թերախտը աստծո մշտական ներկայությունն էր, որոնք իրենք մեղ անչելով, այսինքն չհնազանդելով, աստծո մտիկ չնելով, հեռացան աստծուց մե, եւ նույն դեղը իրենց համար քեշտեղ դարձավ, այսինքն ինչ առումով, որ սավ աստված, սավ, որ հիմա երգիրը քեզի համար փուշ եւ դադաստ պիտի փուշե, փուսը, դժվար պիտի լայլևս, քրդինքով հացը պիտի աշխատես, եւ ադ ամեն ինչը Քրիստոս իր վրա առնելու համար անչափ գսիր է, որ սկիզբեն իմեր, երբ որ գրգեր մարգարեներ, օրենքներ, տաբանակը շինել կուտա, իսրայելացիներուն մեջը կպնագի, բայց վերջով կհաղթահարվի իր սերեն, ինչպես կսեն եկեղեցու հայրերը, եւ գուկա ինքը մարդ դառնալու եւ մեզի համար վճարելու այդ քինը, մեղքի քինը վճարելու եւ բանալու։ Այսինքն չի նշանակել, որ մենք չենք մեղանչեր այլևս, հա, մեկը չկարծե, որ այս ամեն ինչով Քրիստոս վճարած է, ես երթամ ինչ ուզեմ անեմ այլևս, ես փրկված եմ, նո, ադիկա մեզ մեղք է անանք մտածելը։ Այսինքն նշանակի, որ մեծ սեր մտրված է ինձի, եւ այլևս երկրորդ շանս ունենք մենք Աստուծո այդ բարեկամանալու եւ իր օրենքին, այսինքն խաղաղության եւ սիրո մեջ ապրելու, որտեղ աս աշխարը մեզի հետ խաղաղություն ու սերը չի դար, բայց Քրիստոս ինքը մեզի կխոստանա։ Ուրեմն Քրիստոս գուկա այդ մեղքի համար վճարելու, եւ սուրբ ծննդյան օրերուն հետեւյալը մենք ունենք արողություններու ժամանակ, երբ որ գսենք, որ գսենք ողորմությունը եւ ճշմարտությունը իրարու բադահեցան, արդարությունը եւ խաղաղությունը իրար համբուրեցին, այսինքն սուրբ ծննդյան ադեն, երբ որ եկեղեցվում է ժամերգությունները գնենք, աս սաղմոսը գսենք, ողորմությունը եւ ճշմարտությունը իրար ու բադահեցան, Քրիստոսի անձի մեջ թե ողորմությունը կա, ողորմությունը ցել է mercy, եւ թե ճշմարտությունը կա, որ Քրիստոսի անձի մեջ իրար ու գմիանան։ Մենք նայենք ողորմությունը եւ ճշմարտությունը իրար ու հագարակ, օրինակ երբ որ թադարանք երթաս, հոնջիշտը պետք է որոշվի, հանցան գործերես, պիտի պատժվիս ձևով մը, կամ պիտի վճարես, կամ բան պիտի երթաս, կամ տարբեր ձևեր կան, հանցակ գործած, ինձ ողորմությունը մորգը նմանի, մայրը, որ դղան փամը գնե, գսե, հոգ չէ, մալ ես մեկա ձգե, թող ինքնալ սորվի, երկրորդ առիթմը դուր, դղասը, սերը գցցնե, որ մարդուն առիթը դա իր սխալը շտկելու։ Հիմա ողորմությունը եւ ճշմարտությունը գմիանան Քրիստոսի անձի մեջ։ Ինչ սեր ասի գա։ Մեկ կողմը գա Քրիստոս ողորմությամբ, մեծ սիրով, եւ մեկ կողմը գա Քրիստոս ինքը մեծ ճշմարտությամբ, եւ գսե, որ օքե, չեմ սիրեր, գսիրեմ մարդուս, չեմ ուզել, որ բաժվին, որտեղ ողորմած եմ, բայց մյուս կողմին էլ գսե, որ նաեւ ճշմարիտ եմ ես, չեմ գրնար առանց բադիշ ցկել հանցանքները, հա, ճշմարտությունը պետք է իրականանա։ So ինքը գուկա գմիավորվի իրարու, թե գները, թե բադիժը գառնե իր վրա։ Այսինքն քիչ մը դժվար է, երբ որ ծնող չես, չես հասկանար, բայց երբ որ ծնող ես, երբեմն զավագի տրածը վրատ գառնես, հա, եւ երբեմն գվճարես իր փոխարեն, որ հասկնաս, որ չափ դժվար է, որովհետև չես ուզեր, որ ցավագը ցավի, բայց նաև հանցանք գործած է, որ մեկը պետք է ադոր համար հանձ առնե, ողորմությունը եւ ճշմարտությունը։ Քրիստոսի անձի մեջ այդ երկուքը գմիանան։ Եվ Հովանես Ավետարանիչ հետեւյալը գսե,
Medzaguin sere ein sejne voro mart ingzink gezohe ir paregamnerun hamash. Ինքը Քրիստոս իրեն գուդա իր բարեկամներու, այսինքն մարդիկ, որ մենք ենք, մեզի համար, եւ մեզի գհաշտեցնե եւ թուրը գբանա իր հետ նորեն ու նորեն բարեկամություն ունենալու։ Ուրեմն ինչու գդոնենք, ինչու մեծ դոնե, ինչու բաճաժը դոնե, what's the relevance, այսպես ասած, որ դեվ Քրիստոս աշխարհ գուկա, Եվ ինչի համար գուկա, որովհետև իմ բարիքիս համար գուկա, կուզե հաշտվիլ, կուզե որ ես հաշտիմ հետը, եւ ես ճանչնեմ իրեն։ Եվ այս ամեն ինչի արդյունքը ինչ է։ Ինչ է այս ամեն ինչի արդյունքը, արդյունքը, ներողություն։ Ուրեմն Քրիստոս մարդ կդառնա, որպեսզի ես կգնամ ճանչնալ իրեն։ Թուն գրնաս ճանչնալ իրեն, թուն գրնաս հարաբերություն ունենալ իրեն։ Եվ հոս կարևոր է քիդնալ իրեն, ճանչնալ իրեն եւ ոչ թե իր մասին։ Դարբեր է, ես հիմա գրնամ Հովսեփը ճանչնալ, երբ որ գուկա գխոսինք, կտեսնամ ինչ տեսակ դղա է, ինչ տեսակ անց է, եւ միայնույն ադեն ես գրնամ լսել իր մասին։ Բայց ամեն մարդ, երբ որ մեկում մասին կպատմե, իր դպավորություններն է։ Միչև մենք չենք հանդիպիր, մենք մեր դպավորությունը չենք անել։ Ուրեմն ճանչնալը դարբեր է քիդնալեն կամ լսելեն ուրիշի մասին։ Այդ համար Քրիստոսալ ավետարանի մեջ գսե, որ պիտի ճանչնամ իմինները եւ իմիններս ինձի պիտի ճանչնան։ Այսինքն այդ մդերմիկ հարաբերությունը, մարդու գործրած ադենը, մարդու ճամփորդած ադենը, մարդու նեղության մեջ մտած ադենն է, որ գճանչնաս իրեն։ Այլապես ոչ ապալ լսես իրեն, հա, ինչպես ժողովուրդը գսա ավելավ մեկ անգամ տեսնել, կամ 100 անգամ լսել։ Քրիստոս գուքա, որպեսզի ես ճանչնամ իրեն։ Անձնաբեր ճանչնամ։ Այսինքն Աստված մեզի ստեղծած է, որ իրեն ճանչնանք։ Այդի շատ կարևոր է գիտակցել, որ ինքը մեզի ճանչնա։ Ինչպես շատ ադեն մարդիկ բանգնեն, քրիստոնեությունը, հավատքը, գխառնեն իրը, complicate գնեն, գսեն, որ Աստված մեզի ստեղծած է հոստանջվելու համար, աստճաբորենք կա, աստճաբադվիրանք կա, շատ յունին է։ Ինչպես ընդանիքը, զույգը, ինչու համար գուզես ավագ ունենալ, որտեղ ընդանիք գուզե ունենալ։ Նույն ձևով ալ Աստված մեզի հոստերած է, կյանք տված է, բամը, որ մեկը չի գրնար մեզի տալ։ Միայն Աստված կյանքը գուդա, միայն Աստված կրնա ամեն ինչը հեղինակը, գուդա եւ գառնե իր ուզած ադենը։ Եվ Աստված բերած է մեզի հոտ, որպես կսիրե, ընդանիք կսիրե, ինչպես ամենքս կսիրենք, մեր ընդանիքները, մեր սիրելիները։ Եվ այս ամբողջ արարչության պատմությունը, փրկությունը, Սուրբ Գիրքը ընդանիքի պատմությունն է։ Որեւ որ իսկ Մովսեսի յանքը գարթամ, չգարձեմ ադիգա Մովսեսի մասին։ Ես կգարթամ Մովսեսի միջոցով գտեստամ Աստված ինչեր էր ազի իսրայելացիներու համար կամ Մովսեսի համար, որ կճանչնամ թե ինչպես ամենեն քոց դռները բացած է Աստված։ Եվ բացած է իր մեծ իմաստության, որի միտքես չի գրնար անցնի։ Հա, մնակ այսօր մարդիկ աս հարցումները շատ կհարցնեն, լա աս վիրուսի դուձումը, վակսինեյշնը, ինչ պիտի լա եւ այլն եւ այլն։ Ես կսեմ, եթե Աստված կյանքի դերն է, ինչ ալնեն, չպիտի գրնան քեզի վնասել։ Միայն Մովսեսի օրինակը առնենք, երբ որ իր մտքով անհնար էր, հա, իսրայելացին առած կերթար, եկավ դեղմը, հասավ, արջևը ձով էր, եդևը զինվորներն էին եգիպտացիներու, զորքը, որ պիտի հասնեին, սպանեին իրենց։ Ժողովուրդը սկսավ կանգադիլ, Մովսես ասի, ինչ էր, հիմա պիտի սպանեն։ Մովսես այդ ադեն ինչ կրնար մտածել։ Անելանելի, հա, դեդենդ մտածեին։ Չէր գրնար ասել, որ օքեյ, Աստված հիմա հելիկոպտեր մղեր գենզի համար, անհնար է։ Չէր գրնար մտածել, որ հոնգենան, բայց Աստված ասավ, Մովսես, գավազանը վեր հանե։ Գավազանը վեր հանեց, չուրերը
թե ձով դեսած եք, ասենք բացվեցան եւ գսե իսրայելցի ժողովուրդ թե ցամաք քեդնի վրաով քալելով գնաց։ Երբ որ եգիպտացի զինվորները մտան, ջուրը կորցրեցան։ Այսինքն Աստծո համար անհնարին ոչ մեկ բան կա։ Եվ իմ իրեն ճանչնալով, իմ իր հետս բարեկամանալով, ես նորեն կհասկնամ, որ ոչ մեկ կոչ դուր կա։ Դուր համար ավետանը գսե, ամեն բան հնարավոր է անոր համար, ով որ կհավատա։ Ամեն բան հնարավոր եւ հաղթարելի է Աստուծո միջոցով։ So, ինքը գուզե, որ փրկվինք, ինքը որ գուզե, որ իր ընտանիքի մաս կազմենք, ադուր համար կվճարեմ մեր բարդկերը եւ արդյունքը գլա, որ ես իրեն կգնամ ճանչնալ։ Եվ հետաքրական խոսքս է հռոմեացի թղթի մեջ, կսե, որովհետեւ եթե Աստված իր որդին մահովը մեզ իր հետ հաշտեցուց, դեռ այն ադեն, երբ տագավին թշնամի ենք իրեն, հիմա որալ հաշտված ենք, որքան ավելի վստահությամբ կգնանցել, թե պիտի փրկվինք Քրիստոսի կյանքով։ Եվ ոչ միայն այսքան, այլ դագավին կբարձենանք նաև Աստուծմով մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհիվ, որուն միջոցով հիմա հաշտվեցանք Աստուծո հետ։ Եթե ուշադիր նայենք հոս, երեք անգամ հաշտվիլ բառը կգործածի Բողոս Առաքյալը։ Կսե իր որդի մահով մեզի հետ հաշտվեցավ, Քրիստոսին բարիքիս համար եկավ, վճարեց այդ պարտքը, որ ես ունեի, եւ հաշտեցուց մեզի Աստծո հետ։ Եվ հիմա ալ գսե, որ հաշտված ենք, որ չափ ավելի վստահությամբ գրնանք գսե, որ պիտի փրկվինք, այսինքն պիտի առողջ լինանք, ապահով լինանք իր միջոցով, փրկությունը հոսքը սկսի, հոնք ադարյալ վիճակն է, ինչպես որ արքայության մասին կխոսեմ, այլ փրկություն, արքայություն, ամեն ինչի ճաշակում հոսքը սկսի։ Այդ համար, երբ որ հայրմերը գսենք, որ եգեսցե արքայություն քո, քո կամքը դա, հիմա այսօրը մասն է խոսքը, որ իր ներկայությունը մենք հոսը զգանք, կամաց-կամաց վարժվինք։ Եվ Ադամ ինչով գուկա հաշտվելու մեզի հետ։ Այդ reconciliation ասած բառը, որ մեզի ետ կգանչե դուն, մեզի գսե եգուր հետս բարեկամացիր, մեզի գսե միացիր ինձ հետ, մոդը լանք իրար հետ, ինչպես հայր եւ որդի, իմ օրհնությունս պիտի տամ քեզի, կսիրեմ քեզի մեկ խոսքով, ամեն ինչ ըրած եմ, քեզի կադարյալ նվերը տված եմ, որ իմ զավակս է Հիսուս Քրիստոս, որպեսզի մենք հաշտվինք, հա, ինչպես մարդիկ եթե մեն խնդիր ունենան հաշտվելու համար ինչ կնեն, նվերներ կգրկեն, տեսնանք սուրբ պատմությունների մեջ կա, եթե նվերներ կգրկեն իրարու, նույն ձևով այս անգամ Աստված իր ամենեն կադարյալ նվերը կգրկե մարդոցս հետ հաշտվելու համար։ Սուրբ ծնունդի ադեն, Քրիսմսի ադեն շատերս նվեր կստանանք, չէ՞, եւ շատ ադեն այդ նվերները ժամանակավոր են, չեմ գործածական չեն, երբեմն նվերներ կստանաս, որ հետ չկապ չունի հետդ, բայց նվեր է, գնթունից շնորհակալություն գսես, թուն կուտաս, բայց այդ նվերները ժամանակավոր են, մեկ տարի, երկու տարի կգործածես, վերջը գնելես կերտած։ Աստված մեզի նվեր մգուտա, որը անկին է, որը չես կրնավել, նյութական դրամով երբեք չես կրնարկել։ Եվ գուտա այդ նվերը, որը շատ գործածական է եւ օգտակար է ամենօրյա իմ կյանքիս համար, հա, որ ինքը Հիսուս Քրիստոսն է, եթե ուշադիր գնայիք նկարի մեջ, Սուրբ Գյուրեղ Ալեքսանդրացին, այս շաբաթ, որ իր տոնն է, հիշադակության օրն է, գսե, որ մսուրի մեջ դրված Քրիստոս, մսուրը, այդ մենջերը սածը, որը կարծես ամանը լար, բնագը լար անասուններու համար, որ հաց կուտեին, հոն խոտ կտրվեն, ինչպես կտեսնա, որ կային ուտեն։ Քրիստոս ինքը հոն կտրվի, այդ գերագուր բարունագող մսուրի մեջ, եւ ինքը գերագուր կդառնա մարդոցս համար։ Ուշադիր նայեցեք գլխուն վրա մանուկին, հա, մեր
հաղորդության նշխարին գնեմանի, երբ որ եղեցի երթանք տիրոջ մարմինով, մեկ հացեն բոլորս կուտենք, որովհետև բոլորս մեկ ընտանիքի անդամ ենք, բոլորս նույն փրկիչով քնված ենք, բոլորս նույն քրկիչով միացած ենք, այդ համար երբ որ մենք կուքանք եղեցի, բադարակ երկենք, ողջույն կուտանքը կհաշտվինք իրար հետ, հա, խաղաղության ցայն հնչեցավ գսե, չէ, սարգավակը երկած ալենը, որ այլևս մենք հաշտ ենք, մենք մարմնի անդամ ենք, ուրեմն Քրիստոս ինքը գուքա կադարյալ նվերը լալու համար, որ մենք մարդիկս հաշտությամբ ապրինք և ինքը գտարնա այդ հաշտության միջնորդը, թե Աստուծո հետ, թե իր հետ։ Եվ այդ նվերը մեր ցավերը գան, այսինքն չի գա մեկը, որ գնա մեզի նվեր մտա, որ ամեն հարցերը լուծվի, ամեն բիրերը վճարվին, ամեն չեմ դեր նեղությունները երթան, խնդիրները լուծվին, և այլն, և այլն, խաղաղություն, սեր, ուրախություն, բայց Աստված կուտա մեզի, մեզի գմնա բարս, ընդունինք այդ նվերը, ընդունինք այդ նվերը, որ ծրիաբար մեզի տված է, մեր կյանքի համար տված է, և գարենանք հարաբերիլ այդ նվերի հետ, որովհետև եթե նվերը առնեմ, տնեմ բահարանիս մեջ, երբեք չկործածեմ, չբանամ այլ ինչ կա մեջը նային, չպիտի գիտեմ այդ նվերը ինչ է, միայն պիտի գիտեմ, որ նվերի դուփ ունեմ, բայց երբ որ գառնեմ, հա, նվերը մգառնանք, user's manual-ը գա, չէ, գբանանք, գարթանք, ու ասի ինչ ինչ feature-ներ ունի գսենք, տեխնոլոգի մեկը նվիրե, հա, կփնտրենք ինչ կռնանք անել ադոր համ ադոր հետ, so նույն ձևով for Christos-ին սկսենք ճանչնալ, բանանք իրեն, այսպես ասած, մոդենանք իրեն, կսկանք, որ ոչ զորավոր է իր ներկայությունը մեր կյանքի մեջ։ Եվ այս օրերուս հարցում շատ կհարցնեն, որ դեր հայր ուր գերթա աշխարը, ասանք, հիմա կոցվեցանք տունը, ամեն դեղը մա, ոչ պետք բան չեն գրնարել, աշխարհի վիճակը երթալով ուր գերթա, այս հարցերը հիմա ամեն մարդը սկսած է հասկանալ, չէ, առաթարնալ, որտեվ կյանքը շատ նեղի եկեր է ամեն մարդուքով, բադին գերթանք տեղի։ Եվ Փիլիպեցիների թուղթի մեջ ճիշտ այսօր մասին գսե Պողոս Առաքյալը, այսօր համար Աստված ալզանի գա խիստ բարձրացուց ու անոր անուն մտվա, որ ամեն անունեն վեր է, զանիգան, այսինքն ան, Քրիստոսի մասն է խոսքը, որպեսի Հիսուսի անունին ձնդրադրեն երկնավորներ և երկրավորներ և սանդարամետականներ, սանդարամետական, ովքեր երկրի տակ կմնան, խոսքը նաև չար հրեշտակներու մասին է, ամեն լեզու թավանի, թե Հիսուս Քրիստոս դեր է Հոր Աստուծո պարքին համար։ Հասի մեկ հատ արբիտ կարդամ, ասոր համար Աստված էլ զանիգա խիստ բարձրացուց կսել, մեծ բարձունքներու դարավ, և անոր անուն մտվար, որ ամեն անունեն վեր է, չի գա անուն ավելի վեր, քան այդ անունը, որպես Հիսուս Քրիստոսի, Հիսուսին անունը ծնրաթեն երկնավորները և երկրավորները, երկնավորներ, հրեշտակներ, հրեշտակաստասի, երկրավորներ, մենք մարդիկս, սանդարամետականներ, երկրի տակ եղող այդ չար հրեշտակները, ամեն լեզու, ինչ լեզու գուզես խոսիր, չինարեն, հայերեն, ֆրանսերեն, պիտի թավանի Հիսուս Քրիստոս դեր է Հոր Աստծո պարքին համար։ Շատ ադեն խոս մենք բնաբանաբար կգարձենք, որ խոսքը Հիսուսի անունի մասին է, և իրապես անանք է, բայց երբ որ contextual նայինք, Հիսուսի անունը այն ադեն շատ սովորական անուն էր, մանուկի անունը Հիսուս տերին, չէ, ինչպես ասենք մեր հայրուս մեջ Հագոբ, Հովսեփ կամ Գարո, շատ գսիրենք աս անունները, անոր համար Ավետարանը, երբ որ գրեք, սա Հիսուսն ազովրեցին, որովհետև գիտնային որտեղի Հիսուսն է, ուրտեղեն է Հիսուսը, հադուկ անունը հոս, որ այդ մեծ անունը, որ Աստված գուտա Հիսուսին, ես կգազեմ դեր բառն է, դերն է, շատերս չենք հասկնար այդ բառի իմաստը, և շատ ասանք թեթևի գառնենք, աղոտքի գնանք
դեր աստված, դեր ասկուզեմ, դեր ասկամենա, դեր, երբեմն գործվի ա դիմաստը, բայց դեր գնշանագե բարձրագույն գարավարիչ, մեծերու մեծ, դիրագալ, ամենահսկա, ամենագարող, իսկ այն ադ անունը աստված տված է իր զավակին, Հիսուս Քրիստոս դեր է, ամեն ինչի դեր է, և հին ադեն առաջի տարերուն, երբ քրիստոնեությունը դեռ գհալածվեր, մարդիկը գուզեին գիտնալ ով քրիստոնյա է, կերթային քրիստոնյաներու քով գսեին գայսրը դերն է, գայսրը թագավորը հռոմի, գայսրը դերն է, եթե մեկը պատասխաներ, որ այո գայսրը դերն է, իրենք քրիստոնյա չէին, իրենց համար գայսրը դերն էր, այսինքն թե աստված էր, թե ամեն ինչ էր, եւ քրիստոնյաները կպատասխանեին, որ Հիսուս դերն է, Քրիստոս դերն է, եւ կբռնեին իրենց քայլերուն կնետեին, արյուզներուն կդնեին կամ գլադիատորներու խաղերին կդանեին, ուրեմն իրենց համար Քրիստոսի անունը վեր էր ամեն ինչին, որ անգամ գայսր է, ղեկավար է եւ այլ ինչ է, պիտի խոնարի ադանումի ադեն, դերս է գնշանակե իմ ամեն ինչս է, իր ծառան եմ եւ բադիվ ունիմ այդ ծառայությունը անելու, ինչպես եթե մարդիկ ասեն դիերազեն, գիտես մեծ ընկերություններում է աշխատել կամ Apple-ի բաժը ունենան վրանին կամ չեմ դեր Microsoft-ի, ես եմ ինչ ունի բադիվ է իրենց համար հոնգ աշխալ հիմա, Քրիստոս առիթը դված է մեզի, որ իրեն ծառայենք, իրեն համար աշխալինք, իրեն ընդունինք որպես տեր, ինքը մեր բրանդ ունենա մեր վրա, որ մկրտությամբ ունինք ամենքը, սա Սուրբ Գնիքը, եւ աս խոսքով գսե, որ Պողոս Արաքյալը, որ բոլոր մեծավորները աշխարհ ուր որ երթաս հարցումի, երբ որ դպատասխանենք, որ սա ամենը շինեցին, չշինեցին, մարդիկը, որոնք որ աբրանքներու քիներու հետ գխաղան, թերորիստները, Հոլիվուդի անիմաստ դերասանները, աս ամբողջ սոշիալ միդիայի մեջ չարիքներ տարածողները, ամեն մարդ հատ-հատ պիտի գա եւ դիրոջ անունին արժե պիտի խոնարի, ամեն մարդ պիտի ընդունի, որ ինքը դերն է, հիմա հարցումը մեզի կմնա, գամ կամավորաբար Հիսուսի արժեւ, դիրոջ արժեւ գխոնարինք հիմա և գնդունինք այդ մեծ խոնարհութեն են եկած այդ սերը, հաշտությունը և խաղաղությունը, գամ վերջը ստիպված պիտի խոնարհենք, որովհետև ինչպես քիչ առաջ ասինք, երկինքն ու երկիրը, բոլոր ստեղծվածները ստեղծվեցան իր միջոցով և իրեն համար, Քրիստոսի անունի, դիրոջ անունի համար ստեղծեցավ ամեն ինչ, բոլորը պիտի քան խոնարհին, կամավորաբար կամ առանց իրենց կամքի, իր անունը ամեն ինչ են վեր է, որպեսի միայն պասիվ խոսք չլա, քանի մը քայլեր գուզեմ իրարու հետ նայինք, որ նայինք իսկապես հիմա, որ մենք տուներու մեջ ենք, ինչ կրնանք ընել, ասվիճակներեն ինչ թասկը քաղենք, ուրեմն ինչպես պատասխանել այդ նվերին, ինչպես այդ նվերը, որ Աստված մեզի տվավ, դերը, որ մանուկ դարձավ, մեր պատասխանը, մեր արձականքը ինչպես պիտի ելնա, եւ քանի մի բան մտածեցի, որ օգտակար կգրնալա մեզի քորզնական որպես քայլեր, մանավանդ որ այսօր շատերը ժամանակ ունենք այս բաներ անելու, բայց եթե չնենք, մյուս օրերեն չպիտի դարձնի, առաջինը քննենք մեր ժամանակը, examine your time, ինչ կնես քու ժամանակիդ հետ, եթե առաջ դուրս կերթայիր մեգումը հետը լալու, ժամանակ անցնելու, այսօր եթե արգելված է, ընդհանրապես ժամանակիդ իմաստը վերանայած ես, ինչպես կապրես քու ժամանակիդ, ինչի կծառայեցնես, անոր ինչի որ կոչած է մեզի Քրիստոս իր ծնունդով, իրեն նմանելով, կյանք տալով ծառայությամբ, կամ նորեն ու նորեն ինձ ինքիս ծառայեցնելով, իգոս սնելով, եսս պաշտելով, միայն ծառայություն փնտրելով ուրիշներին,
շատ ժամանակ կա, ասի շատ կարևոր է, ժամանակը նվեր է Աստծո կողմի տված, եւ մենք պիտի հնցենք այն, ինչ որ գցանենք այսօր։ Եթե չանաթարնանք հիմա ժամանակին, դժվար պիտի լինի։ Խանգարողներուն դուրս անե։ The distractions, որովհետեւ մենք դունը գրնանք լալ, ամեն ժամանակ ունենանք, բայց այս սպզդի գործիքները գրնան մեր մուխերը մարել։ Ինչպես շատերը գիտենք, որ կոնտրոլ չունին իրենց ուղեղի մտածումներու, եւ եթե 4 second հեռացայինին իրենց ձեռքը չեղավ, մեգեն անաբաով գզգան, insecurity, հա, երբեմն ալ text message-ալ չես տանա, բայց ոտքը դեռ vibrate կլա, սան կլա, զգացումը, որովհետեւ անչափ գեղեցիկ եւ հրաբուրիչ ձևերով ստեղծված է աս ամեն social media անգերային ցանցերը, որ անոնք ոչ թե մեր աչքերու եւ թեմքի վրա աշխատին, ուղեղները հակ կնեն, լավ կամ վկեշ նպատակներով, ամեն ինչ դիզայն նրանց է, որ մեր ուղեղը գաբե, որ այդ ցանկությունը, craving-ը շինե, որ մենք կռնանք հոնել լալ, որովհետեւ երբ որ հոնենք, դուրսնենք մեզ մեն, հոնենք, սպարող ենք, consume կնենք շատ, եւ ադի որոշ մարդոց ձեռնը դու են, այդ երբ որ մեջնենք, մեր մեջ ենք, խաղաղությունը, տիրոջ ներկայությունը մեր մեջ է, երբ որ հարցուցին փարիսեցիներ, ուր է թագավորությունը, չէ, երբ պիտի գա Աստծո թագավորությունը, ինչ ձևով, սա դուրսը մի փնտրեք, արքայությունը ձեր մեջ է, երկինք չերթանք, երբ որ գաղոթենք, մերս պիտի մտնենք, ոչ թե վեր ելնենք, որովհետև վերը, երկինքը Քրիստոս իր դնունդով տեղափոխած է մեր մեջը։ Եվ երրորդը բարեկամացիր իր հետ։ Քրիստոսի հետ պիտի բարեկամանանք։ Աստուած ինքը հրաձե մեզի համար, այսօր իր հետ բարեկամանալու։ Որովհետև եթե կյանքիդ մեջ ովևէ օր իրեն չես, կյանքիդ վերջը չպիտի ճանաչնաս։ Հա, ինչպես անգամը մեկը սավ գեղեցիկ ավետարանը տեսավ, սավ դեր այս ավետարանի ամեն բանը գրված է կյանքիս մեջ, շատ ուրախացա, ասի արդյոք կարդացեր ես այս գիրքը, սա ոչ, սրդիս մեջ գրված է, ես եթե չես կարդացած, ինչպես սրդիս մեջ գրված է, քո զգացմունքները Աստծո խոսքի հետ ոչ չափ գաբունին, կամ ինչպես կրնաս ասել, որ քո զգացմունքները նույնն են, սիրտ, մեզի ամեն օր սիրտը գխափե, ասր է, աներ է, աներ է, ասը զգացի, ասրի, կարծեցի ասի ճիշտ է, բայց Աստծո խոսքը հստակ օրեն քեզի գուղորդ է, որտև Ադամ եւ Հավան զգացին, որ գեղեցիկ է գերան արգելվածը եւ մահ ժառանգեցին, դեմ Աստված գուզե, որ բարեկամանանք իր հետը, եւ բարեկամանալու քորզնական ձևերը, հա, նախ իր հետը ժամանակ անցնելն է, ամեն օր, մեկը չի գրնա ասել, որ ժամանակ չունիմ, ամեն օր 20 վարգյան իր հետ էլ լալ, լրության մեջ նստիլ իր հետ, հեռու աս բոլոր գործիքներեն, որ մեզի գխանքարին, սուպ գիրքը գարթալ, չսենք չենք հասկանալ, այսօր անչափ բացադրական դեղեցություն կա ցանցերու վրա, ձևեր կա մարդոց հարցնելու, լրություն, աղոտք, ընթերցում, կամ հագարակը, ընթերցում, լրություն, աղոտք, ամեն օր, երբ որ նստինք իր առջև, ինչպես Ղազարոսի քույրերը, Մարիամը եւ Մարթան, Մարթան շատ զբաղած էր, բաներ մը պատրաստեր, որ ասպի դինեմ, ամպի դինեմ, Մարիամը նստած էր Քրիստոսի ոտքերու առաջ եւ մտիկ կներ Աստծո խոսքը, եւ Քրիստոսան Մարթային նսա, որ Մարիամը լավ բաժինը ընտրած է, որը միջքանալ, որ այսօր մեր տեղեկատվական աշխարը, այս խոսքը մեզի միշտ գուզե վախի, գասկածի, անորոշության մեջ պահել, բայց երբ որ գնստիմ ես Աստծո առաջ, հոգերս իրեն կհանցնեմ, գսեմ դու ես Տերը, քեզի դված է Ադանուն, ինչ են վեր, ես կուկամ եւ գասկնամ, որ իմ կյանքի սեղինակը ինչ է, ինչալ ըլնեն, չպիտի սպառնա ինձ, որովհետեւ ես իր անունով եւ իր ծնունդի միջոցով է, որ փրկված եմ։ Աշչապ այսօր հուսամ ամեն մարդ որոշ դասեր գառնա այսօրվա մեր հանդիպումեն, եւ գաղութեմ, որ Աստծո ծնունդը մեկ օր չլա,
Ուդեվ մանուկ Հիսուս կձնի ինչպես ովքեր որ բզդիգ ունին տունա, բզդիգը բզդիգ չի մնա։ Գուդեգը մեզնա։ Եվ այդ միայն գերագուրը չէ, այլ հարաբերությունն է, որ գուզե, սո նույն ձևով մանուկ Հիսուսը ամեն օր մեզի հետ հարաբերություն գուզե, որտեղ մենք իր հետ հարաբերելով ինքը գմեծնա մեր մեջ, այսինքն մենք է, որ գմեծնանք մեր հարաբերությունը, դուրսի իրավիճակները չէ, որ գփոխվեն կամ գփոխեն, այլ մենք գփոխվենք եւ ամեն բան ավելի դանելի կդառնա եւ ավելի ծյուրին կլա աս ամեն ինչը Քրիստոսի օգնությամբ։ Ուրեմն զումի մեջ գտնվողներուն թող մնան, հիմա աղոտ կնենք, լայֆը կվերջացնենք եւ եթե հարցումներ կան, հարցումներուն կպատասխանենք։ Աղոտ մնենք եւ վերջացնենք։ Անհոր եւ Օրդվո եւ Օգուն Սրբո, ամեն։ Փառքեզ Տեր, փառքեզ ամեն ինչի համար, փառքեզ, շնորհակալ ենք, որ չնայած թագված ենք մեր դուներու մեջ, բայց նորեն փառքեզ եւ այս ամեն միջոցները ունենք նորեն քո խոսքը ուսումնասիրելու, քո խոսքով զորանալու եւ բոլոր դժվարությունները քեզ հետ հաղթարելու, որտեւ դու ես Տերը կյանքի եւ ոչ մեկ բան անհնարին է քեզի համար։ Աղաչենք, որ մեր ներկայություն, քո ներկայությամբ խաղաղություն դաս մեր կյանքերուն, մշտաբես մեզի հիշեցնես, որ պետք է բարեկամանանք, որտեւ առանց քեզի մենք կյանք չունենք եւ առանց քեզի բանը չենք կարողանալ։ Եվ թուն եկար մարդոցս այդ հարաբերություն հաստատելու, որտեւ շատ գսիրես մեզին։ Այս ամեն ինչը գաղութենք Սուրբ Գրիգոր Լուսավորչի, Սուրբ Գևորգի, Սուրբ Աստվածածնի անունով եւ միասնաբար գաղութենք ասելով Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեղեցի արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, Սաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարդիս մեր, որպես եւ մենք թողնք մեր սպարդատանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ փեգյաս մեզի չարե, Սուրբ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն, օրհնյալ լալակ Սուրբ Հոգի շնորներով խաղաղությամբ երթակ եւ Տեր Եղիցին ձեզ եւ ընտանեսյանսդ Ամեն։ Աստված օրհնե, միչև նորեն կդեսնվենք, խաղաղությամբ մնացեք։